Region 5 Plus-ն է եթերում։ Բարև ձեզ։ Հայաստանի եւ Արցախի ապագան մշուշոտ է։ Մինչև տարի վերջ Հայաստանն ու Ադրբեջանը կստորագրեն խաղաղության պայմանագիր, թե ոչ։ Եթե այո, ապա որն է լինելու խաղաղության համար այն գինը, որը վճարելու ենք։ Այս հարցերի պատասխաններն առայժմ հստակ չեն։ Նշենք, որ հոկտեմբերի 31-ին Սոչիում տեղի կունենա Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եռակողմ հանդիպումը։ Այս հանդիպանն ընթերաջ Ռուսաստանի Դաշնության նախագահը Վալդայ միջազգային ակումբի լիագումար նիստում հայտարարեց։ Եթե Հայաստանն այդպես է կարծում, խնդրեմ, մենք աջակցում ենք հայ ժողովրդի ցանկացած ընտրություն, եթե Հայաստանի ղեկավարությունը կարծում է, որ Լեռնային Ղարաբաղն ունի իր առանձնահատկությունները եւ դրանք պետք է քննարկել, ապա դա նույնպես հնարավոր է, բայց պետք է պայմանավորվել Ադրբեջանի հետ, որպիսի ընդունելի լինի նաեւ մյուս կողմի համար։ Դա բարդ եւ ծանր հարց է, բայց Հայաստանը մեր ռազմավարական գործընկերն է եւ դաշնակիցը։ С Азербайджаном надо, чтобы эти договоренности были приемлемы и для другой стороны, для Азербайджана. Это очень сложный и, прямо говоря, тяжелый вопрос. Но Армения является нашим стратегическим партнером, союзником. Արձագանքելով Պուտինի հայտարարությանը Նիկոլ Փաշինյանը գրեց. Հայաստանը սեպտեմբերի սկզբին համաձայնել է աշխատել Ռուսաստանի Դաշնության կողմից ներկայացված Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջպետական հարաբերությունների հաստատման հիմնական սկզբունքների եւ պարամետրերի հիման վրա եւ պատրաստ է դա հաստատել Սոչիում։ Հուսով ենք, որ Ռուսաստանը կպաշտպանի իր առաջարկները։ Իշխանության ներկայացուցիչներն իրենց հերթին հայտարարեցին, իրականում չկա Վաշինգտոնյան կամ Արևմտյան խաղաղության պայմանագրի նախագիծ, կա Ադրբեջանի առաջարկած պայմանագրի նախագիծ, որը փոխանցվել է հայկական կողմին եւ որի վրա աշխատանքներ են տարվել։ Ադրբեջանական կողմի հետ առաջիկա հանդիպման ժամանակ կլինի քննարկում։ Վերջին շրջանում հայ հանրության շրջանում փորձ են անում տպավորություն ստեղծել, թե կա ռուսական առաջարկ, որը դրական է մեզ համար, եւ կա արևմտյան առաջարկ, որը բացասական է մեզ համար, եւ Հայաստանի կառավարությունը մերժում է Ռուսաստանի ծրագիրը եւ ընդունում է արևմտյան ծրագիրը։ Կներեք, սա իրականության հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Որ կա ռուսական ընկալում եւ արևմտյան ընկալում, դա ճիշտ է։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը ռուսական ընկալման հետ համաձայնվել է եւ սկզբունքային պայմանավորվածություն ձեռք է բերել 2021 թվականի հունվարին։ Ինչպես են Հայաստանի իշխանությունները խաղում միջազգային ասպարեզում, ինչ ակնկալիքներ ունի Հայաստանը Արևմուտքից եւ Ռուսաստանի Դաշնությունից, գիտեք ԱՄԵԿ Plus-ի պատրաստած տեսանյութում։ Շատ հստակ ակնկալիք կա, որ առաջին Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը հստակ քաղաքական գնահատական կտա տեղի ունեցածին, եւ երկրորդը կընդունի ճանապարհային քարտեզ Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու վերաբերյալ։ Ադրբեջանական վերջին ագրեսիայից հետո Հայաստանի անվտանգության բարձիկ հանդիսացող ՀԱՊԿ-ի գործելավոճը առավել քան մտահոգիչ է։ ՀԱՊԿ-ը, որի կառավարությունը մեջ հստակ գրված է, որ անդամ պետությունից որևէ մեկի ռազմական ագրեսիա որևէ մեկի նկատմամբ բոլոր անդամ պետությունները պարտավոր են ռազմական աջակցություն ցուցաբերել, այն ինչ որ մենք չտեսանք եւ որը հարցեր է առաջացնում։ Ինչու՞մն է խնդիրը։ Նաեւ պետք է մեդալի մյուս երեսը նայել, պետք է ամբողջությամբ հարցնել։ 2018 թվականի հուլիսին ՀԱՊԿ-ի խայտառակ արեցին ամբողջ աշխարհով առանց գիտության կալանավորելով ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարին, բնականաբար դրանից հետո ակնկալել այլ վերաբերմունք։ Հայաստանի անվտանգության խորհուրդը որոշում էր կայացրել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ագրեսիայի առնչությամբ պաշտոնապես դիմել նաև Ռուսաստանին բարեկամության, համագործակցության և փոխադարձ օգնության պայմանագրի դրույթները գործողության մեջ դնելու նպատակով, սակայն մինչ օրս սայլը տեղից չի շարժվել։ Անհասկանալի էր արդեն ամսի 12-ի ագրեսիան Ադրբեջանի կողմից չդատապարտելը և համապատասխան օգնություն չցուցաբերելը դաշտակցին, այստեղ արդեն իսկապես տարակուսանքի արժանի իրավիճակ է։ Մեր դաշնակցային հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ մենք կարող ենք գուրգուրել, փայփայել, չփչացնել, ես կգնում եմ հավասարի հետ որպես դաշնակիցներ գործել, եւ դրա բազմաթիվ օրինակները կան։ Ադրբեջանն ու Թուրքիան շարունակում են առաջ մղել Զանգեզուրի միջանցքի պահանջը։
Հայաստանի Հանրապետության իշխանությունները բազմիցս հայտարարել են, որ կողմեն կոմունիկացիաների բացմանը, բայց համաձայն Հայաստանի Հանրապետության օրենսդրության, որով չի խախտվի մեր երկրի տարածքային ամբողջականությունն ու սուվերենությունը։ Քանի որ մենք միջանցք տրամադրելու ոչ մի ցանկություն չունենք, մեր շահը համադրվում է Իրանի շահի հետ եւ Միացյալ Նահանգների շահի հետ, որը նույնպես չի ցանկանում, որ այդ միջանցքը տնօրինվի թուրքական կամ ռուսական կողմի որևէ մեկին, այլ պետք է լինի սուվերեն Հայաստանի տրամադրությամբ։ Ընդդիմադիրները կարծում են, որ միջազգային հարթակներում այս եւ այլ կարեւոր հարցեր քննարկելիս հայկական կողմի դիրքերը թույլ են Հայաստանի իշխանությունների վարած սխալ քաղաքականության պատճառով։ Այսօր Հայաստանի Հանրապետության տարածքը, որ նայում ենք, Ռուսաստան, Արևմուտք, Միացյալ Նահանգները, Եվրամիություն, ԵՀԿ, Պարսկաստան, դարձել է բոլորի հետաքրքրությունների տիրույթ, զրկվել են այլևս ինքնիշխանությունից։ 44-օրյա պատերազմը եւ դրան հաջորդած իրադարձությունները թույլատրել են Հայաստանի անվտանգային համակարգը, իսկ ինչ քայլեր են հիմա ձեռնարկվում այն ամրացնելու համար։ Իշխանագին աշխատակարգային հարցերը դարձնում են կառավարության նիստի օրակարգ, որպեսզի մարդկանց խաբեն, չմտածելով իրական անվտանգային համակարգերի մասին, որևէ բան ակնկալել այս իշխանությունից հնարավոր չէ։ Կրկնապատկել են ռազմական ծախսերը, 1 միլիարդ 250 միլիոն դոլարի բյուջետային հատկացում ենք անում պաշտպանական անվտանգային համակարգերին։ Սա մեր պատմության մեջ նման թիվ չի եղել եւ սա ապացուցում է, որ մենք գիտակցում եւ արժեավորում ենք հայկական բանակի կենսունակությունը։ Հիշեցնենք, որ ըստ Կրեմլի տարածաշրջանի անվտանգային եւ մի շարք այլ խնդիրներ քննարկելու համար Ռուսաստանում նախատեսվում է երրակողմ հանդիպում Փաշինյանի, Ալիևի եւ Պուտինի մասնակցությամբ։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։Պաշտոնյաները բանակցում են, քաղաքագետները վերլուծում, ոմանք մանիպուլացնում խնդիրը, իսկ ահամարդիկ շարունակում են ապրել նույն ոչ անվտանգ տարածքներում, իրենց աշխատանքով զբաղվում, զգացումով, որ յուրաքանչյուր օր պատերազմը կարող է ավելի թեժանալ։ Իրավիճակը Սյունիքում կներկայացնեն Կորիսի Մամուլի ակումբի մեր գործընկերները։ Արցախյան առաջին պատերազմից 3 տասնամյական ցայի տանը կրկին պատերազմ է սկսվել։ Սկզբում Արցախի, այսօր արդեն Հայաստանի տարածքում չեն դադարում ազերիների ռազմական գործողությունները։ Տղա 90-ականներին ելելը ջոկի հրամանատա Ջաբրայել Մազովա։ Հիմա որ մի հատ ջահել վայնոցից մահանում են, ես ստում եմ ուլացում։ Մի հատ կրակոցայնում, հատ Սամալյոտա քնում եք, իրեկոնա վախենում եք, շորով քնում եմ, շորով երեմ կենում։ Ներքևել տուն չկա, ես էտ ծակը են, էլիկու, մի քիչ ներքևա։ Ինչքան են մոտիկ մեզնից։ Մի 4 կիլոմետր հազևինի։ Ես ես բուստոները ազատքի կարակերի մտիկ, որ ինչ հոզանիք են։ Ես պահին, ես պանրա տշնամի, սենա թնես տակին, իրիկ պանին եմ տուս եկյան բալկոնը, մեկ նայում եք, լուսերը վառած, Կարաբաղ էտ Ադրբեջան, պաստարի միրակ ես կաղթված, մեկն է բաղ ունեք, դաժե վախում եք կնեք նեղ, մեկ տշնամը չէ կարա յոլա կնեք։ Հայաստանի անվտանգության խնդրի լուծման համար մարդիկ նաև լավատես են, մտածելով, որ վերջապես խաղաղություն կհաստատվի երկրում։ Նրանցից շատերն այդ հարցում հույսները ոչ թե հակառակորդի կամեցողության վրա են դնում, այլ սեփական ուժերի, ինչպես նաև միջազգային դերակատարներին են ապավինում։ Մեր կարծիքով խաղաղություն պիտի լինի, ոչ մի ուրիշ այդ ենք ցանկանում, ուրիշ ոչ մի դեպք։ Մեղրիով է ճանապարհները բացվելու ամբողջ Չինաստան, ամբողջ Եվրոպա, Ասիա, դրա համար է Սյունիք պահանջում։ Միջանցքը շատ վտանգավոր է, մենք Թուրքի հետ կյանքում չենք կարա ապրենք, չենք էլ ապրելու։ Սյունիքը չլնի, Հայաստան ունենալ գոյություն չի կարա ունենա, ողնաշարը տա։ Ոնց կարա մարդ առանց մեջքի ապրի, ընդհանրապես թշնամուն չես կարա, վստահես, ինչ-որ խաղաղությունից խոսաս, ինչ արեցին Արցախի հետ, բավարարվեցին ճանապարհով, օր-օրի նորից գյուղերը տարհանվեց, Արցախն ա ուզում ամբողջությամբ, տարածքներ ուզում 5 հատ, տվեցին, բավարարվեց դրանով, առաջ եկ ավելի, ամեն օրը սպասելի ա կռիվը, թե լինի 13-ինը, թե հիմա, կաղա հենց հիմա էլ լինի։ Վերջը լավ այնելու, երկրի խաղաղինի վերջը լավ այնելու, ինչ պիտի ինի, են 18-ից սանից բետեր այլել, չեն թողալու, եթե են եվրոխորհուրդը, են Պուտինի խելքի կյա հվաքի գլուխը Պուտինը, են մնքշերում բակու կոխի պենի տակ։ Գորիսի Մամուլի ակում, Ռեգիոն 5 Պլյուսի համար։
Բացի բոլորին հուզող անվտանգային մարտահրավերներից Հայաստանի եւ Արցախի շուրջ պատտվող օղակից Գյումրիի անցյալի ներկայի եւ ապագայի մտահոգությունը վաղուց արդեն անօթևանության խնդիրն է դարձել եւ ժամանակավոր կացարանների գոյությունը։ Տնակները հանրապետության երկրորդ քաղաքի պատմությունն են, ճակատագիր ու նաեւ դիմագիծը։ Ավելի քան 30 տարի քաղաքի համար ապագայի տարբեր ծրագրեր են մշակվել, որոնցում Գյումրին այլևս աղետի գոտի չէր դիտարկվել ու զարգացման գոտ ու էր վերածվելու, արդյունաբերականից զբոսաշրջային քաղաք էր դառնալու։ Բայց քաղաքը տնակներից ազատելու խնդիրն այդպես էլ մնաց անլուծելի իր խորացող հետևանքներով։ Գյումրիում դեռևս 2743 հաշվառված տնակ կա։ Այսպիսի կարծիք է ձևավորվել, թե բնակիչներն իրենց կամքով չեն լքում ժամանակավոր կացարանը։ Նման ընտանիքներ իհարկե կան, բայց շատերի դեպքում այս տարիներին այդպես էլ բնակարանային համարժեք փոխհատուցում չեղավ, որ ձերբազատվեին տնակից։ Թեմային անդրադարձել եմ Գալայի նկարահանող խումբը։ Շատ երկար տարիներ ապրել եմ տնակում, 6-7 տարին ապրել ենք Ղարաբաղում, Քելբաջարում։ Սիլվա Կարապետյանը մինչ 88-ի երկրաշարժը հայրական տանն է ապրել, հետո ընտանիք կազմել, տուն չեն ունեցել, Գյումրիում շարունակ վարձակալած տնակներում են բնակվել։ Աղետյալ քաղաքում չկարողանալով ապրուստ վաստակել, նորաստեղծ ընտանիքը մեկնել է Արցախ։ Քարվաճարի առաջին վերաբնակներից են եղել, հողագործությամբ զբաղվել, տուն ու տեղ ստեղծել։ Վարշ վերցրինք, մեր վարշկը կվերցնեի, մյուսը կփագեի, հետո մյուսը պես տարիների ընթացքում ձեռք բերեցինք տունը, սարքին, դրինք, ամեն ինչը։ 44-օրյա պատերազմի հետևանքով Կարապետյանները երկրորդ անգամ տուն կորցրեցին։ Քարվաճարն անցավ թշնամու վերահսկողության տակ։ Այսպես վառեցինք, թողնք տունը դուրս եկանք։ Այսել։ Որդին մինչև վերջ մասնակցեց պատերազմին։ Սիլվա Կարապետյանը նորից Գյումրի իր տնակ է վերադարձել, ծանր հիշողություններով ու հիասթափությամբ։ Շատ ստրես տարա թադիվանքի համար, որը մինչև հիմա ես չեմ պատկերացնում։ 10 տարի էլ ստեղ եմ, ես մենակ, ես տոմիկը են վաղտ գարաժ էր, գարաժի թեմ ես հազիվ տարամը տեցինք, ես տորնդոր խնդրից սարկեցին եղատուն։ 78-ամյա Հայկ Կուրսակարյանը միայնակ անժառանգ ծեր է, նա էլ բնակարանի սպասելիս տնակային մի քանի հասցե է փոխել։ Սպես սաղ չրագը վրես, լուսը պաժար ընգավ, բերնի պետը տրեցի, որ զիտոքերը բան չեղնին։ Աբո եմ քաշի հասկ եմ զարգե հանիկ եմ զարգե, ես ընձի ույուտ կստեղծեմ։ Զաքարյանի ընտանիքը 88-ի երկրաշարժին սեփական տուն է կորցրել, կիսականդ շինությանը կից է բնակվում։ Ասում է ժամանակին շատ է դիմել բնակարանի հարցով, բայց կառավարության որոշմամբ սեփական տուն կորցրած ընտանիքները չեն դիտարկվում որպես շահառու, և նրա նման մոտ 100 ընտանիք զրկվել է բնակարան ստանալու իրավունքից։ Ես իմ 10 տարի է դտունտա, ես 10 տարի պետք է ապրեմ։ Այստեղ միջանցքը լրիվ քանդված է, մամաս է դրել այդ դիկտեպան, որ ոգոնե ոտկենես մեջը չընկնի։ Մյուս հարևանը Լուսիկ Տեր-Սարգսյանը երկրորդ կարգի հաշմանդամ է, նա էլ է մենակ ապրում, ասում է 30 տարի ջուրը բակից էր կրում, հիմա նոր է ջրագիծը տնակ տեղափոխել, վառարանն էլ խոհանոցից բաղնիք է տարել, որ դրա ծանրությունից փտած հատակը չքանդվի։ Անցած տարի ստեղ եմ փեչք դրել, վախեցա, հանեցի։ Տիկին Լուսիկի ընտանիքը երկու տնակում է ապրել, աղջիկը բնակարան է ստացել, տեղափոխվել ու մի տնակը քանդել, ինքը շարունակում է ապրել մյուս տնակում։ Գյումրիի Ղուկասյան փողոցում բնակվող երեք հարևաններն էլ բնակարան ունենալու հեռանկար այլևս չեն տեսնում։ Գոնե ես կարողանամ քարաշեն դարձնեմ տնակիս տեղը, որ երեխեքս հետագայում գոնե ապրին ապագա ունենան։ Չգիտեմ, կստանամ թե չէ, արդեն մեռնեմ, էլ ինչի՞ս է պետք, էլ ինչ։ Ես առողջություն չունի։ Գոնե մի անցկը գտնվի, որ գոնե ինձի կոգնե։ Օրեր առաջ կառավարությունը նոր որոշում է ընդունել տնակների քանդման և բնակապահովման վերաբերյալ, ու արդեն որերորդ անգամ Գյումրին տնակներից ազատելու նոր ժամկետ է սահմանվում, հիմա էլ մինչև 2027 թվականի ավարտը։ Իրողությունն այն է, որ երկրաշարժից 34 տարի անց Գյումրիի 96 տնակային ավաններից և ոչ մեկը ամբողջությամբ մաքրված չէ տնակներից։ Գալա հեռուստաընկերություն Ռեգիոն 5 Plus-ի համար։
Տեղափոխվենք Արմավիրի մարզ։ Մեծամորը հիմնադրվել է 1969 թվականին որպես հայկական ատոմային էլեկտրակայան կառուցողների ժամանակավոր ավան։ 1972 թվականին դարձել է բանավան, իսկ 92-ին ստացել քաղաքի կարգավիճակ։ Այստեղ բնակվել են հիմնականում ատոմակայանի աշխատակիցները։ Տարիների ընթացքում ատոմակայանում աշխատող մեծամորցիների թիվը կրճատվեց, և հիմա ատոմակայան աշխատանքի են գալիս հիմնականում մայրաքաղաքից մի քանի ավտոբուսներով։ Բայց խնդիրն աշխատակազմի փոփոխությունները կամ մեծամորցիների ներգրավվածությունը չէ, այլ այն, որ ատոմակայանի հարակից գյուղերից և ոչ մեկը չի համարվում ռիսկային համայնք, որի պարագայում բնակիչները հնարավորություն կունեն այն օգտվել արտոնություններից, օրինակ էլեկտրաէներգիայի վարձավճարի առումով։ Թեմայի վերաբերյալ առաջարկում ենք դիտել Արմավիրի այլ հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Հայկական ատոմային էլեկտրակայանը գտնվում է Մայիսյան համայնքի վարչական տարածքում, համարվում էր Մայիսյանի խոշոր հարկատուն։ Համայնքների միավորումից հետո ատոմակայանը հողի հարկը վճարում է Արմավիր խոշորացված համայնքին, իսկ տրանսպորտային միջոցների համար գույքահարկը Մեծամոր խոշորացված համայնքին։ Սա որպես տեղեկատվություն, իսկ խնդիրն այն է, որ ատոմակայանի հարևանությամբ նույնիսկ մինչև 5 կիլոմետր հեռավորության վրա գտնվող ոչ մի համայնքի բնակիչ ոչնչով չի տարբերվում, ասենք 50 կիլոմետր հեռավորության վրա ապրող բնակչից։ Մինչդեռ բնապահպանները պնդում են, որ ռիսկային գոտին պետք է համապատասխանի միջազգային չափանիշներին և հասցվի առնվազն 13 կիլոմետր շարավղի։ Այս հարցը տարիներ շարունակ էկոլուրի դիտակետում է։ Հասարակական կազմակերպության նախագահին Գազարաֆյանն ասում է, խնդրի կարգավորման համար կարևոր դեր ունի բնակչության իրազեկվածությունն ու իր իրավունքների նկատմամբ պահանջատեր լինելը։ Եթե մեր վերահսկողությունը շատ թույլ է, եթե մենք մեր տարբեր համապատասխան մարմինները, որոնք լիազորություն ունեն, նորմալ չեն աշխատում և չեն կատարում իրանք պարտավորությունները, պարզ է, որ այս կետը ինչ-որ պետք է գրվի թղթի վրա, իսկ ինքը չի կատարվում, ով բարձրաձայնում ա դրա մասին, բարձրաձայնումը հասարակությունը, բարձրաձայնումը մամուլը։ Այժմ անդրադառնալով Մայիսյան համայնքին, որտեղ գտնվում է ատոմային էլեկտրակայանը, գյուղի վարչական պատասխանատու Գրիշա Արշակյանն ասում է, երբևէ ատոմակայանից որևէ սոցիալական միջոցառում գյուղում չի իրականացվել։ Գյուղն ու գյուղացին որևէ արտոնությունից չի օգտվել, պատճառներն ըստ Արշակյանի կարող են տարբեր լինել։ Մենք իրենց առաջարկություն չենք ներկայացրել, իրենց կողմից էլ տրամադրվածություն չի եղել, այդ պատճառով մինչև հիմա ոչինչ չկա։ Ես կարծում եմ, որ ՀԱԿ-ի ժամանակ պետք է դա անի, երբ այստեղ ինչ-որ ռադիացիոն ֆոնի փոփոխություն պետք է լինի, մարդիկ առողջական կորուստներ կունենան, բայց այդ ստուգումները ոչ ոք չի արել, ու մենք չգիտենք, մարդիկ առողջական կորուստներ ունեն, թե չունեն։ Եթե ստուգումներն արի պարզվոր ունեն, այդ ժամանակ մենք կդիմենք, ասենք, ձեր պատճառած վնասի հատուցումն արեք, բայց առայժմ նման բան չի եղել։ Մայիսյանցիները ձմռան ամիսներին ջեռուցումն իրականացնում են ամենատարբեր եղանակներով, սկսած աթարից, փայտից, գազից, բայց ոչ էլեկտրաէներգիայով, ասում են, թանկ հաճույք է։ Գումար չտան, էլի ցախերի մնացորդներ, այտա բանա, անասուն ունեցողները, ասենք, աթարով բանով կարում են, էժան անասուն։ Որպես ատոմակայանի անմիջական հարևանությամբ ապրող բնակիչներ, մայիսյանցիները էլեկտրաէներգիայից օգտվելու արտոնություններ չունեն, չնայած տարիներ առաջ հարցը բարձրացրել են համայնքում։ Պատճառաբանություններ եղել են, որ մի փոքր Հայաստանա 50 կիլոմետր շարավիղով ամբողջ Հայաստանն արտոնություն կտանջ։ Ո՞ւմ եք դիմել։ Դե ժամանակվա ղեկավարությանը։ Արշակյանն ասում է, ցանկալի կլիներ, որպեսի համայնքի բնակիչների համար որոշակի արտոնություններ սահմանվեր, բայց երբևէ չեն մտածել այդ հարցով դիմել ԱԷԿ-ին։ Կա գյուղի բնակիչների հոսանքի արժեքը վճարման նույն կերպ, ինչպես ասենք Երևանում կամ ուրիշ, որոնք չեն գտնում այդ զոնայում, նույն, ոչ մի տարբերություն չկա, ոչ մի արտոնություն չունեն, ցանկալի կլիներ, որ ունենար։ Մինչև ռիսկային գոտում ապրող քաղաքացիներն ակնկալում են սոցիալական ծրագրերի իրականացում ռիսկային գոտու բնակավայրերում, պետք է փաստել, որ Հայաստանի հասարակությունը, ով անցել է 90-ականների ճգնաժամը, ատոմակայանը համարում է էներգետիկ անվտանգության երաշխիք և Հայաստանի ապագան խիստ կապում է ատոմակայանի գոյության հետ, իսկ հեռանկարում նախատեսվում է գործարկել ատոմակայանի երկրորդ հերթը։ Ալթարուստայնկերություն, Ռեգիոն 5+ի համար։ Thank you.
Վանաձորցի Ռաֆայել Մարկարյանը դպրոցն ավարտելուց հետո ուզում էր սովորել Վանաձորի մանկավարժական ինստիտուտի հայոց լեզու և գրականություն բաժնում։ Չստացվեց, բայց բոլորովին չխանգարեց դա, որ գերազանց տիրապետի և հավերժ սիրահարված մնա մայրենին։ Սկզբում շինարարի մասնագիտություն ստացավ, հետո սկսեց դետալներ ստեղծել մեքենաների շարժիչների կյանքը երկարացնելու համար։ Ասում է ամեն վերջ մինորի սկիզբ է, կարելի է երկատնել, հղկել ու երկարացնել կյանքը։ Այդ նպատակով էլ ստեղծեց ավտոտնակ արհեստանոցը, որտեղ անպետք իրեր չկան, դրանց անընդհատ կարելի է նոր կյանք տալ։ Իր սիրելի անկյունը դարձած արհեստանոցի երկաթե հաստոցների աղմուկի տակ ծնվում են նաև գրական երգեր ու գրքեր դառնում, բանաստեղծություններ, պոեմներ, պատմվածքներ ու վիպակ, որոնք բոլորն էլ սիրո մասին են, կյանքի, բնության, մարդու, հայրենի բնաշխարի հանդեպ սիրո և վաղվա օրվա։ Առաջարկում եք դիտել Վանաձորի մի հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Ռաֆայել Մարկարյանի պատրաստած դետալները մեքենաների շարժիչները վերանորոգելուն են ծառայում։ Շարժիչն էլ մեքենայի սիրտն է երկաթին նոր շնչառություն ու կյանք է փոխանցում։ Բլոկ, գալովկա, վալի բալանսիրովկա, շատ ունի ֆտուլտյեկ, ռասպետ վալի ֆտուլտյեկ, գալովտի կլապանի ֆտուլտյեկ, կլապանի շլիֆովկա։ Վարպետի մոտ գալիս են Հայաստանի տարբեր մարզերից ու քաղաքներից։ Որտեղից ասես բերում են։ Մի ժամանակ Լենինականից էին շատ բերում, Աշտարակի, Ծաբարանից, բանից իմ մոտ գործեր էին բերում, որը չլողա։ Եվ ուրիշ վարպետների մոտ մերժված դետալներն այստեղ նոր կյանք են ստանում։ Ռաֆայել Մարկարյանը հարազատ գյուղի դպրոցում այդպես էլ չէր կարողացել անգլերենի բավարար իմացություն ձեռք բերել, որն էլ խանգարել էր ընդունվել մանկավարժական ինստիտուտի լեզվագրական բաժինը։ Ուզում էի լեզվագրական ավարտեմ, տենց էլ չստացվեց, ես էլ չգայնացա ու գնացի շինարարական ընդունվեցի։ Չի զղջում, միշտ հաճույքով է աշխատել, սառը երկաթը դետալների կոշտ ու կոպիտ անվանումները չեն խանգարել, որ հենց ավտոտնակում, հաստոցների միջավայրում ու նրանց աղմուկի տակ հաճախ էլ մեքենայի վրա ծնվեն խոհափիլի սոփայական մտքեր մարդու, բնության, ընկերների ու ընդհանրապես կյանքի մասին։ Գրելու բան, որ ծնվեց, ինքը չի հարցնում, ինչ պետք է գրվի։ Գրիչը ձեռս վեր կալա, մետ էլ տեսնում ես գնաց։ Միտքա ծնվել է, գրչին եմ, բանին եմ տվել, թղթին եմ տվել։ Այսօր էլ ապավինում է հայի հզոր կամքին, ասում է մեր հողի վրա մենք միասնաբար պետք է ամրանանք, մեկ բրունցք դառնանք։ Բոլոր ջրերի հուն փոխողը քարն ա եղել։ Հողը ջրի հուն չի փոխում, քարն ա եղել, քարի պես մի հատ տղա մարդա պետք։ Քարեպես պինտ, ամոր պինտ, իրախոստին տես, հզոր ժողովուրդ են, բա այդ ոչին ա մեզ ուշ տվել տարերով։ Ռաֆայել Մարկարյանն իր խոսքում հաճախ է վկայակոչում պապի խորհուրդներն ու խրատները, և ինչպես ինքն է մինչ օրս ապրում այդ խրատներով, նույնն էլ պատգամում է մեր օրյա և գալիք սերունդներին։ Բարձր գնահատելով երիտասարդ սերնդի մտավոր և ֆիզիկական ուժն ու ոգին, վաղվա օրը տեսնում է երեքվա արմատներով հայրենի հողին կպած, այսօր ամրացող հողի ծնվող գալիքի առողջ պտուղներում։ Բոլոր մարդիկ իրանց ազգի ինչ-որ մի փոքրիկ հյուլեն են, հատվածն են, փոքրիկ մասն են, ու եթե ինքը հույս չունեցավ, հույսը իր հայրենի հողից առաջի հերթին լինում, մարդը պետք է իր հայրենիքը սիրի, ենքան սիրի, որ ոտը որ դնի այդ հողի վրա, չէ, չուզենա որ ծաղիկ դրորի։ Խազադիր, խաչքարադիր, երկաթադիր Հայաստան, երկրի վրա, թե երկնքում մի աշխարհ հուշ Հայաստան, սրան նրա տամի տախ պատառ պատառ, թե ձույլ քար, աչքը ճամփի սպասում ես, հույսը տանցիր Հայաստան։ Մի հեռուստաընկերություն Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Ապագայի նկատմամբ հավատով ու լավատեսությամբ եզրափակենք մեր թողարկումը։ Այսօր այսքանը։ Ռեգիոն 5 Պլյուսի բոլոր թողարկումները կարող եք գտնել մեր Facebook-յան և YouTube-յան էջերում։ Ցտեսություն և ամենայն բարիք։